Կլինիկական սրտաբանություն, մաչերի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորիդ։ Ես Ֆլորա Մուրադյանն եմ։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի հետբուհական շարունակական եւ մասնագիտական կրթության ֆակուլտետի սրտաբանության ամբիոնի դասախոս։ Աշխատում եմ Էրեբունի բժշկական կենտրոնի անհետաձգելի սրտաբանության բաժանմունքում։ Այսօրվա թեման De Winter սինդրոմն է, որն իրավամբ համարվում է ձախպորոքի սրտամկանի առաջային պատի ST սեգմենտի էլևացիայով ինֆարկտի էկվիվալենտ։ De Winter սինդրոմը նկարագրվել է 2010 թվականին De Winter-ի եւ նրա կոլեգաների կողմից։ Այն նոր ՍԳ նշան է, որն ասոցացվում է PLAD զարկերակի պրոքսիմալ ստենոզի կամ օկլյուզիայի հետ։ Պարզվում է, որ առաջային վայրէջ ձախ կորոնար զարկերակի պրոքսիմալ ստենոզի բոլոր դեպքերի 2%-ի մոտ առկա է De Winter սինդրոմ։ Այն բնորոշվում է ST սեգմենտի թեք վերել դեպրեսիայով 1 մմ-ից ավել եւ սրածայր, բարձր, նեղ T ատամիկների առկայությամբ V2-ից V6 կրծքային արտածումներում։ Հնարավոր է նաեւ ST սեգմենտի թեթև էլևացիա մինչև 0.5 մմ AVR արտածման մեջ։ De Winter սինդրոմը նկարագրվել է The New England Journal of Medicine ամսագրում։ Ներկայացված ՍԳ ժապավենի վրա դժվար չէ նկատել ST սեգմենտի դեպրեսիաները եւ բարձր սրածայր T ատամիկները առաջին, երկրորդ, AVF, ինչպես նաեւ V2-ից V6 կրծքային արտածումներում։ Հաջորդ երկու ժապավեններում նույնպես ակնհայտ են ST սեգմենտի դեպրեսիաները եւ սրածայր T ատամիկները կրծքային արտածումներում։ Առաջին ժապավենի վրա V2-ից V6 արտածումներում, երկրորդ ժապավենի վրա V4-ից V6 արտածումներում։ Ահա տեսեք, թե ST սեգմենտի դեպրեսիաներով բնորոշվող De Winter սինդրոմը մի քանի ժամերի ընթացքում ինչպես կարող է վերածվել ST սեգմենտի կայուն էլևացիայով սրտամկանի սուր ինֆարկտի առաջատարածուն պատի։ Հետևաբար խիստ կարևոր է ճանաչել De Winter համախտանիշը, քանի որ պացիենտների 95%-ի մոտ այն ասոցացվում է LAD զարկերակի պրոքսիմալ սեգմենտի կրիտիկական ստենոզի կամ օկլյուզիայի հետ։ Եվ չնայած, որ ներկա ուղեցույցերում հիշատակված չէ De Winter համախտանիշը, այնուամենայնիվ որոշ հեղինակներ գտնում են, որ կրծքավանդակի ցավով եւ ՍԳ նման փոփոխություններով պացիենտները կարիք ունեն հրատապ կորոնար անգիոգրաֆիկ հետազոտության եւ անգիոպլաստիկայի։ Իսկ հիմա եկեք համեմատենք հետեւյալ 3 ՍԳ ժապավենները։ Առաջին հայացքից աչքի է ընկնում սրածայր, բարձր T ատամիկների առկայությունը V2-ից V4 արտածումներում։ Հաջորդ ժապավենում նույնպես ունենք ST սեգմենտի դեպրեսիա և սրածայր T ատամիկներ բարձր V3-ից V6 արտածումներում, ինչպես նաև երրորդ ժապավենում կրկին V2-ից V6 արտածումներում ունենք նկարագրված փոփոխությունները։ Ահա առաջին ժապավենի վրա տեսնում ենք հստակ սրածայր բարձր T ատամիկներ թեթև ST սեգմենտի դեպրեսիայով V1-ից V4 կրծքային արտածումներում։ Միանշանակ ասել, որ սա De Winter համախտանիշ է, չի կարելի, քանի որ ուշադրություն դարձնելով տվյալ ժապավենի ձախ հատվածի վրա կնկատենք ST սեգմենտի էլևացիա բացասական T ատամիկով երկրորդ, երրորդ եւ AVF արտածումներում, նաեւ Q ատամիկի առկայություն, ընդ որում հստակ պաթոլոգիական Q ատամիկի երրորդ արտածման մեջ, սա խոսում է ձախ փորոքի սրտամկանի ստորին պատի ST սեգմենտի էլևացիայով սուր ինֆարկտի մասին, հավանաբար 2-3 օրվա վաղեմության ռեցիպրոկ սրածայր T ատամիկներով V1-ից V4 կրծքային արտածումներում։ Երկրորդ ՍԳ ժապավենի վրա անմիջապես աչքի են ընկնում սրածայր T ատամիկները ST սեգմենտի դեպրեսիայով V4-ից V6 կրծքային արտածումներում։ Սակայն պետք չէ շտապել ախտորոշել De Winter համախտանիշ, քանի որ ուշադրություն դարձնելով ժապավենի ձախ հատվածին կնկատենք ST սեգմենտի էլևացիա առաջին, AVL
եւ V2 արտացումներում, իսկ երրորդ եւ AVF արտացումների մեջ արկա է ST սեգմենտի դեպրեսիա։ Հետևաբար, տվյալ ժապավենի վրա ձախ բորոքի սրտամկանի բարձր կողմնային պատի ST սեգմենտի էլևացիայով սուր ինֆարկտ է, ռեցիպրոկ ST դեպրեսիայով երրորդ եւ AVF արտացումներում, ինչպես նաեւ ռեցիպրոկ սրածայր տեատամիկներով V4-ից V6 կրծքային արտացումներում։ Սա կոչվում է հարավաֆրիկյան դրոշի համախտանիշ, այն պայմանավորված է D1 կորոնար զարկերակի օկլյուզիայով։ Իսկ ինչու է կոչվում հարավաֆրիկյան դրոշի համախտանիշ, որովհետև առաջին AVL եւ V2 արտացումների ST սեգմենտի էլևացիան եւ երրորդ արտացման մեջ ST սեգմենտի դեպրեսիան միասին ներկայացնում են հարավաֆրիկյան դրոշի կանաչ հատվածի նման պատկեր։ Այ երրորդ ՍԳ ժապավենը արդեն կարող եմ ասել, որ դե Վինթեր համախտանիշն է, քանի որ սրածայր բարձր տեատամիկներ ST սեգմենտի դեպրեսիայով առկա են կրծքային V1-ից V6 արտացումներում եւ ունենք ST սեգմենտի դեպրեսիա նաեւ երկրորդ, երրորդ AVF ստանդարտ արտացումներում։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն։